բացարայի հյուրը բանաստեղծուհի Սոնա Վանն է, ում սիրով ողջունում եմ։ Իմ կարծիքով պիտի լինի միայն մի տեսակի սահմաններ եւ դա մշակութային սահմաններն է։ Այստեղ սկսում է հայոց լեզուն, այստեղ ավարտվում է անգլերեն լեզուն, այնտեղ սկսում է ֆրանսերենը։ Պատրաստ եք մի օր, ասենք, հանրության ներկայացնել մութ էջերը Սոնա Վանի կյանքի։ Ստեղծագործությունը հենց այն պրոցեսն է, երբ ստեղծագործողը օգտագործում է իր ցավը, իր կորուստը, իր խափեությունը, իր սխալը, դրանից որպես խմոր, որպեսի դրանից կարողանա զուլել մի բան, ինչ որ տեղ արդարացնելու համար իրեն, այդ գաղափարը, որ պոետը պիտի աղքատ լինի եւ պետք է քաղցած լինի, որպեսի կարողանա գրել, բավական սխալ գաղափար է, որը որպես պոետ ես ինքս կցանկանայի փշրել, որովհետեւ դրա մեջ ճշմարտության ոչ մի հատիկ գոյություն չունի։ Գրողը ունի մի ամենաթանկ բան, որը նրա բառն է եւ նրա բառի արժանապատվությունը։ Եթե քո բառի արժանապատվությունը դրված է վաճառքի, ինչ որ իշխանական այս կամ այն թևին հաճոյանալու համար, ապա դա իսկապես անիծված տաղանդ է։ Եթե մենք մտածում ենք ապոկոլիպտիկ ինչ-որ վերջաբանի մասին, ապա վերջինը բառը պիտի մահանա, իսկ բառը պահպանողը դա հենց պոետն է։ Բաց արա շաբաթ Pan Armenian TV-ի եթերում։